Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ներողություն է խնդրել բոլոր այն մարդկանցից, ովքեր կեղծ հաղորդագրություն են ստացել ամերիկյան իմիգրացիոն վիզա գրին քարտ շահելու մասին։ Տեղի ունեցել համակարգի խափանում, որի պատճառով գրին քարտ շահած անձին կընտրվել են ոչ պատահական սկզբունքով, ինչը հակասում է ամերիկյան օրենսդրությանը։ 2012 թվականի խաղարկության արդյունքները ճեղալ են հայտարարվել։ Հաղորդագրությունը այդ մասին տեղադրված է պետքարտուղարության կայք էջում։